Մենք ստորագրողներս խոր մտահոգություն ենք հայտնում Հայոց ցեղասպանության թանգարան-ինստիտուտում տեղի ունեցած վերջին և անհանգստացնող զարգացումների վերաբերյալ։ Դոկտոր Էդիտա Գզոյանը լքել է պաշտոնը, ըստ որոշ տեղեկությունների, Հայաստանի Հանրապետության կառավարության ճնշման տակ, այլ ոչ թե ազատ ընտրությամբ։ Գզոյանը Հայոց ցեղասպանության թանգարան-ինստիտուտը բարձրացրել է միջազգային ակադեմիական հեղինակության։ Նրա ղեկավարությամբ ինստիտուտը կազմակերպել է կարևոր սիմպոզիումներ և ստեղծել գիտական աշխատանքներ, որոնք առաջ են մղել ցեղասպանագիտության ուսումնասիրությունները։ Նրա հարկադիր հեռացումը հատկապես մտահոգիչ է դարձնում դրա ժամանակացույցը և համատեքստը։ Մենք տեսնում ենք անկախ ակադեմիական ձայների լռեցման վտանգավոր օրինաչափություն քաղաքական հարմարության օգտին։ Հայոց ցեղասպանության թանգարան-ինստիտուտը պարզապես զբոսաշրջային վայր չէ, այլ պատմական հիշողության և գիտական կարևոր կենտրոն։ Դրա հեղինակությունը պետք է պաշտպանված լինի քաղաքական միջամտությունից, այլ ոչ թե ենթարկվի դրան։ Դոկտոր Գզոյանի հարկադիր հեռացումը սարսափելի ուղերձ է հղում գիտնականներին և պատմաբաններին ամբողջ աշխարհում։ Մենք վճռականորեն պահանջում ենք, որ դոկտոր Գզոյանը անհապաղ վերականգնվի իր պաշտոնում։